Նախկինում ընդդիմադիր Նիկոլ Փաշինյանը հայտարարում էր, որ Սերժ Սարգսյանը ցիտում եմ իրեն, իր հակով սահմանադրություն է կարել, սակայն հիմա ինքը ցանկանում է սահմանադրական բարեփոխումներ կատարել։ Ինչ եք կարծում, այդ սահմանադրական բարեփոխումների տակ ինչ է թաքնված ձեր գնահատականը։ Նախ ինձ թույլ տամ, հա, քանի որ պատիվ եմ ունեցել նախորդ սահմանադրական բարեփոխումների գործընթացին մասնակցություն ունենալ, ինձ թույլ կտամ որակումներից ձերս մնալ, բայց մեր ընդունված արդեն ներկայումս գործող սահմանադրությունը բավականին որակով գնահատել, նույն օրինակ մարդու իրավունքների եւ հիմնարար ազատությունների նվիրված գլուխը Վենետիկի հանձնաժողովի եւ Եվրոպայի խորհրդի կողմից ճանաչվել են Եվրոպայի խորհրդի կազմում գտնվող երկրներից լավագույն կարգավորումները, ինչպես նաեւ նույն խորհրդարանական կառավարման ձևի անցումը, հա, եւս ժողովրդավարական իրավական կառավարման ձև, որոշակի բնութագրիչ հատկանիշներ ուներ եւ այլն մի շարք կարգավորումներ, իմ գնահատմամբ բազմաչարչար աշխատանք էր տարվել եւ ընտրվել էին իրավական մի շարք պետությունների պրակտիկ պատմության եւ սահմանադրական իրավունքի զարգացման հիման վրա լավագույն լուծումներն էին փորձել ներմուծվել մեր 2015 թվականի սահմանադրական փոփոխություններով։ Նշեմ նաև ներկայումս իշխող ուժը նախկինում անդիմադիր կեցվածքով, երբ 15 թվականի փոփոխություններն էին տեղի ունենում, իրենց հիմնական հակափաստարկն այն էր, որ փոփոխությունները անժամանակ են, երբ նախորդ փոփոխություններից 10 տարի արդեն անցել էր, եթե քիչ 2005 թվականին էին տեղ ունեցել։ Բնականաբար սահմանադրական կայանալիք սահմանադրական փոփոխությունների վերաբերյալ իմ դիրքորոշումը հետեւյալն է, որ դրանք իրապես անժամկետ են, որովհետև ընդամենը 4 տարի ժամանակ է անցել նախորդ փոփոխություններից եւ միայն 18 թվականին նոր ավարտել ենք 15 թվականի փոփոխությունների իմպլեմենտացումը մեր օրենսդրության մեջ, կարելի ասել ամբողջությամբ սահմանադրության դրույթները սկսել են գործել 18 թվականից։ Բնականաբար իմ գնահատմամբ այս սահմանադրական բարեփոխումները անժամկետ են, որովհետև այն բարեփոխումները, որը ըստ իշխող ուժի հնչեցվեցին, իրենք ասցին, որ իրենք չեն դիմելու կառավարման ձևի փոփոխության։ Հիմնական փոփոխությունը ըստ էության տեղի ունենալու դատական իշխանության համատեքստում, իսկ դատական իշխանության համատեքստում փոփոխություններ հնարավոր է իրականացնել միայն օրենսդրական բարեփոխումների, հա, շրջանակներում, մի շարք կարևորագույն ինստիտուտներ, որոնք արդեն նախաշված են, հա, բարեվարկության ինստիտուտը, հայտարարագրման ինստիտուտը, դրացիչ մեխանիզմներ ներդնելով կամ եղածները բարելավելով, ուստի որպես փորձագետ, հա, գնահատում եմ անժամանակ եւ ոչ եւ անհարկի նախատեսվելիք սահմանադրական բարեփոխումները։ Այստեղ կցանկանեմ մի փոքր լրացում էլ անել։ Հարցան մեջ նաև շփոթ կա, որ այս նախագծերը, որոնք ներմուծվեցին իմ քայլը խմբակցության պատգամավորի կողմից նախաձեռնության կարգով, իրականացվում են, որ հետագայում սահմանադրական բարեփոխումների շրջանակում փոփոխություններ կատարվում են նաև սահմանադրության մեջ եւ այլն։ Իմ տրամաբանությամբ դա տեղի չի ունենալու եւ այս շտապողականությունը, որ օրինակ օրենքի խախտմամբ, հենց այժմ կանոնակարգ օրենքի խախտմամբ խորհրդի ազգային ժողովի նախագահի որոշում կայացվեց, արտահերտից թրավելու, այնուհետեւ այդ որոշումը անբավեր ճանաչվեց, քանի որ կարգի խախտմամբ ներկայացվել, դրա մասին է վկայում, ինչպիսի կոմբինացիա են, հա, մտածել, այս հակասահմանադրական օրենքները ընդունելուց հետո, առաջի քայլը կատարելուց հետո, երկրորդիվ անմիջապես ներմուծվելու սահմանադրական փոփոխությունների փաթեթ եւ իրենց տրամաբանության շրջանակում փորձ է արվելու փոփոխություն կատարել սահմանության 213-րդ հոդվածում։ 213-րդ հոդվածը դա սահմանադրական 2015 թվականի ընդունված սահմանադրության անցումային դրույթ է, որը ապահովում է սահմանադրական դատանի անժամանակվա անդամների եւ նախագահի հետագա պաշտոնավարման հարցներ լուծում, եւ սա անցումային դրույթը դա չի հանդիսանում հիմնական սահմանության բաղկացուցիչ մաս։ Այդ դրույթները մեկ անգամյա օգտագործման համար են նախատեսված, այսինքն կոնկրետ իրավանորմերի իրականացման ապահովման, եւ կյանքի են կոչվում իրականացումից հետո արդեն մերելատիվ նորմ են հանդիսանում, եւ տվյալ նորմերը եւ իրավամեկնաբանման եւ իրավական տեխնիկայի կանոնների համատեքստում որևէ կերպ փոփոխության ենթակա չեն։ Սակայն արդեն այս տրամաբանության շրջանակներում ամենից սпасելի է, եւ սա իմ կանխատեսումն է, հա, թե ինչ են նախատեսում, որպես հետագա քայլ այս նախագծերը ընդունվելու արդյունքում իրականացնել։